Ժողովուրդ օրաթերթը գրում է, որ ՀՀ ԱԺ պաշտպանության եւ ազգային անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, լինելով ոլորտային հանձնաժողովի նախագահ, իր որդուն ազատել է տվել պարտադիր ժամկետային ծառայությունից։ ՀՀՊՆ-ն պաշտոնապես տեղեկացրել է, որ Լևոն Քոչարյանը 2010 թվականից մինչև 15.06.2019 թվականն ունեցել է ուսումնական տարկետում, քանի որ ուսումնառել է բակալավրի, մագիստրոսական, ապա ասպիրանտուրական ծրագրում։ 2019 թվականի երկրորդ և 2020 թվականի առաջին զորակոչերի ընթացքում ստացել է տարկետում, յուրաքանչյուրը 5 ամիս, պայմանավորված առողջական վիճակով։ Այսինքն՝ Անդրանիկ Քոչարյանը իր որդուն նախ բանակից փախցրել է գիտության մեջ նվաճումների հիմքով, ապա առողջական պատճառով։ Երեկ Ժողովուրդ օրաթերթը Անդրանիկ Քոչարյանից հետաքրքրվեց, թե գիտական ինչ հետազոտություններ է արել, ինչ նվաճումների է հասել իր որդին Լևոն Քոչարյանը, սակայն հայրն այդպես էլ չգաղտնազերծեց և իրեն բնորոշ ամբարտավանությամբ դուռը շրխկացրեց հարց տվող լրագրողի վրա, գրում է Ժողովուրդը։